Գյումրին մեր պետության ամենակոլորիտով քաղաքն է։ Ինչպես բոլորս ասում ենք, հայրաքաղաքն է։ Աղքատ հայրաքաղաք ունենալը, նու դուք պատկերացնում եք, չէ՞, ինչը։ Ոնց որ երեխան ցանկանա, որ իր հերը միշտ աղքատ լինի։ Անունը դրել են հայրաքաղաք, բայց այդ հայրաքաղաքի մասին ոչ մեկը չի մտածել։ Դրա համար մենք ամեն ինչ անելու ենք ձեզ հետ, եւ դուք վստահ եղեք, զարգացնելու ենք Շիրակի մարզի տնտեսությունը եւ այս 5 տարվա ընթացքում, որը որ մենք կունենանք, հետագայում էլի կունենանք, բայց կոնկրետ 5 տարվա ընթացքում դուք տեսնեք լուրջ փոփոխություններ առաջ հերթին։ Մենք վերացնելու ենք աղքատությունը մարզում, մենք վերացնելու ենք տնակները մարզում։ Ես զարմացա, որ նույնիսկ ոչ մի շենք նորակառույց այս 8 տարիների ընթացքում Գյումրիում չի կառուցվել։ Մեր քաղաքականությունը պետք է լինի հավասարաչափ զարգացնել Երևանի հետ մարզերը։ Մենք հասկանում ենք գյուղերի պրոբլեմները, շրջանների պրոբլեմները, դրա համար դուք կունենաք, վստահ եղեք, շատ լավ քաղաք, հարուստ ժողովրդով։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։